Հարգելի գործընկերներ, խոսքը տրամադրենք ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար պարոն Տիգրան Գալստյանին, խնդրեմ պարոն Գալստյան։ Բարև հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, թույլ տվեք 2020 թվականի ազգային ժողովի բյուջետային հայտի այսօրվա ներկայացումը չծանրաբեռնել բոլոր հոդվածների մանրամասն ներկայացմամբ, քանի որ դրանք բազմաթիվ անգամ եւ բազմաթիվ ձևաչափերով արդեն քննարկվել են, առավել կարևորում եմ անդրադառնալ այն հոդվածներին, որոնց մասով ազգային ժողովի աշխատակազմի կողմից ներկայացված հայտից կատարվել են նվազեցումներ, իհարկե առանձին անդրադարձ կատարվի նաև ոչ ֆինանսական ցուցանիշներին, որակական ցուցանիշներին, որոնց կարևորությունը էական է բոլոր պարագաներում։ Այսպիսով, ազգային ժողովի 2020 թվականի բյուջետային հայտը կազմել է 5 միջոցառումներից։ Ազգային ժողովի գործունեության ապահովում օրենսդրական վերլուծական եւ ներկայացական ծառայություններ 6 միլիարդ 786 հազար դրամ, միջազգային խորհրդարանական կազմակերպությունների անդամակցության վճարներ 183 միլիոն դրամ, աշխատակազմի պետական ծառայողների վերապատրաստում 1 միլիոն 260 հազար դրամ, ազգային ժողովի տեխնիկական հագեցվածության բարելավում 222 միլիոն 380 հազար դրամ, ազգային ժողովի շենք շինությունների կապիտալ վերանորոգում 70 միլիոն 856 հազար դրամ։ Իդեպ այս վերջին ծրագիրը նոր է, մինչ այժմ չենք ունեցել նմանատիպ հոդված։ Ծրագրից ֆինանսավորման առումով ամենամեծ տեսակարգաշիռը զբաղեցնում է ազգային ժողովի գործունեության ապահովում օրենսդրական վերլուծական եւ ներկայացական ծառայություններ 6 միլիարդ մոտ 6 միլիարդ դրամ 92.63% չափով։ Անդրադառնալով 2020 թվականի ազգային ժողովի աշխատակազմի կողմից ներկայացվող բյուջետային հայտի որոշ հոդվածների նվազեցումներին, ցանկանում եմ յուրաքանչյուր հոդվածի մասով մեկնաբանություններ ներկայացնել, որոշ դեպքերում անհամաձայնություններ հայտնել կատարված նվազեցումների։ Յուրաքանչյուր երկրի խորհրդարան իրականացնում է 3 հիմնական գործառույթ՝ ներկայացչական օրենսդիր խորհրդարանական վերահսկողություն, երկրի խորհրդարանական կառավարման մոդելի ընտրության դեպքում, ինչպես այժմ Հայաստանի Հանրապետությունի վերահսկողության եւ ներկայացչական գործառույթների շրջանակները դառնում են առավել ընդլայնված։ Բացի այդ, խորհրդարանը պետք է դառնա հասարակության համար առավել բաց, թափանցիկ պետական կառավարման մարմին։ Ըստ այդմ անհրաժեշտություն առաջանում խորհրդարանը ավելի մոտ դարձնել հասարակությանը, նաև տարբեր գիտակրթական, տեղեկատվական հանրային միջոցառումների, այցելությունների կազմակերպմամբ։ Այս գործառույթների իրականացման ապահովման նպատակով ազգային ժողովի աշխատակազմը պետք է ապահովված լինի անհրաժեշտ ֆինանսական միջոցներով։ Ազգային ժողովի աշխատակազմը մանրամասն ուսումնասիրելով 2020 թվականի խորհրդարանի գործունեության համար անհրաժեշտ նյութական եւ ֆինանսական միջոցների պահանջը ներկայացրել է հայտ 6 միլիարդ 478 միլիոն դրամ, սակայն ներկայացված նվազեցումներից հետո ՀԱԱԺ ներկայացվել է 6 միլիարդ 95 միլիոն դրամ, որը ավելի ցածր է 2019 թվականի ճշգրտված բյուջեից, որը կազմել է 6 միլիարդ 231 միլիոն դրամ։ Ցանկանում եմ անդրադառնալ առաջարկվող առավել մեծ նվազեցված հոդվածներին։ Առաջին, ազգային ժողովի աշխատակազմի կողմից բյուջետային հայտով առաջարկվել է ազգային ժողովի շենք շինությունների կապիտալ վերանորոգման նոր նախաձեռնության ընդհանուր 70.85 միլիոն դրամի չափով կապիտալ շինարարության ծախսեր, ինչպես նաև 7 միլիոն 485 հազար դրամի չափով նախահաշվային աշխատանքների համար ֆինանսավորում։ Այն նախատեսված է 70 միլիարդ 85 միլիոնը նախատեսված է ՀՀԱԺ հին մասնաշենքի էլեկտրական մալուխները ամբողջապես նորացնելու նպատակով։ Նշեմ, որ ներկայացված տվյալներով ներկայումս գործող մալուխային ցանցը անցկացվել է դեռևս 60-ական 70-ական թվականներին եւ յուրաքանչյուր նոր սարքի ավելացումը գնալով ավելի ռիսկային է դարձնում համակարգի աշխատանքը։ Քանի որ ՀՀԱԺ վարչական շենքի հարկերի հատակները եւ տանիքները փայտե են, դա եւս ավելացնում է մեծ հրթիռային վտանգի հավանականությունը կարճ միացումների դեպքում։ Սակայն նվազեցումների արդյունքում այս միջոցառումը ընդհանրապես հանված է, պատճառաբանվելով դրական փորձագիտական եզրակացություն ստացած նախագծան նախահաշվային փաստաթղթերի բացակայությունը։
Քանի որ տարվա ավարտին նախատեսում ենք իրականացնել վերանշյալ նախագծանախաշվային աշխատանքների կատարումը, առաջարկում ենք ընդունել ՀՀ ԱԺ աշխատակազմի կողմից ներկայացված հայտը կապիտալ վերանորոգումների մասով։ Երկրորդը, խոշոր նվազեցման է ենթարկվել աշխատավարձի ֆոնդը 133.6 միլիոն դրամով։ Նվազեցված գումարի մի մասը 75 միլիոն դրամը կազմում է պայմանագրային հիմունքներով քաղաքացիական եւ տեխնիկական աշխատողների, պետական պաշտոնների եւ պետական ծառայությունների պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքով նախատեսված աշխատավարձի ֆոնդի գերազանցումը։ Ըստ նշված օրենքի աշխատակիցները ամսական աշխատավարձի ֆոնդը հաշվարկում է բազային աշխատավարձի կրկնապատիկի 66140 անգամ 2 եւ այդ աշխատողների թվի արտադրյալով։ Գերազանցումը մեր կողմից ներկայացված հայտի գերազանցումը պայմանավորված է երկու հանգամանքով։ Առավել բարձր մասնագիտական հմտություններ ունեցող աշխատանքների ներգրավման եւ համեմատաբար ավելի բարձր գործակիցներ սահմանելու պարագայում անհնար է պահպանել վերոնշյալ ֆոնդի չափանիշները։ Այս գործակիցը սահմանվել է այն ժամանակ, երբ փաստացի միջին անվանական աշխատավարձը մոտ 18%-ով ցածր է եղել։ ՀԱԺ պատգամավոր Արտակ Մանուկյանի կողմից ներկայացվել է օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծ, որով առաջարկվել է այս գործակիցը սահմանել հիմք ընդունելով գործող անվանական աշխատավարձը։ Երկրորդ հանգամանքը պայմանավորված է նրանով, որ ՀՀ կառավարության կողմից կառավարման արդյունավետ մոտեցում է սահմանված հնարավորինս ծառայությունները ձեռք բերել մասնավոր հատվածից։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ՀՀ ԱԺ աշխատակազմի կողմից ծառայությունների մասնավոր ընկերության միջոցով ստանալու արդյունքում մաքրման ծառայությունների մասնավոր ընկերության միջոցով ստանալու արդյունքում մաքրուհիների աշխատարձը դուրս է եկել նշված ֆոնդից, արդեն ծառայությունների ձեռքբերման միջոցներից է իրականացում, իսկ վերջինիս աշխատարձը համեմատաբար ցածր էին, արդյունքում մեկ աշխատակցի հաշվով այս ֆոնդում միջին աշխատարձը բարձրացել է գերազանցելով օրենքով սահմանված այս ֆոնդի չափը։ Ստացվում է, որ օրենսդրական սահմանափակման հետևանքով մասնավոր ոլորտի ծառայությունների ստացումը նպատակահարմար չի դառնում ՀՀ աշխատակազմի համար։ Ընդունելի չենք համարում նաև ավելի բարձր դասային աստիճան ունեցող աշխատողների հավելավճարի 6.2 միլիոն եւ տրվող դրամական օգնությունների 4.5 միլիոնի կրճատումը։ Հիմք ընդունելով վերանշյալը առաջարկում ենք նվազեցումը իրականացնել 47.9 միլիոն դրամ չափով, պահպանելով ֆոնդի մնացած մասը, ինչպես նաև դրանից բխող պարգևատրումների մասնաբաժինը 24.3 միլիոն դրամով։ Ինչպես արդեն նշվեց, ներկա խորհրդարանի համար խիստ կարևորում է բաց, թափանցիկ հասարակությանը ավելի մոտիկ լինելը, որը ապահովման նպատակով միջոցառումների իրականացման համար ներկայացվել է 60 միլիոն դրամ ֆինանսավորման անհրաժեշտություն։ Սակայն ֆինանսավորումը այս մասով հանվել է, պատճառաբանվելով պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման, սոցիալական երաշխիքների մասին օրենքով ՀՀ ԱԺ նախագահի տարեկան ոչ ավել քան 50 միլիոն պաուստային ֆոնդ ունենալը։ ՀՀ ԱԺ աշխատակազմի կողմից այլ ծախսեր տնտեսական հոդվածում է առաջարկվել ներառել այս միջոցները, որոնք ուղղվելու են ՀՀ ԱԺ նախագահի հովանու ներքո իրականացվելիք կրթական, մշակութային, բարեգործական ծրագրերի միջոցառումների ֆինանսավորման համար։ Հաշվի առնելով վերագիրալը առաջարկում ենք ընդունել ՀՀ աշխատակազմի կողմից ներկայացող հայտի այլ ծախսերի մասը ամբողջությամբ։ Հարկ ենք համարում նշել նաև, որ միջազգային խորհրդարանական կազմակերպությունների ՀՀ անդամակցության վճարների 5.4 միլիոնի, պարգևատրումների դրամական խորախուսումների եւ հատուկ վճարների 58.1 միլիոնի, կապի ծառայությունների 5.2 միլիոնի, վարչական ծառայությունների 700.000-ի, տեղեկատվական ծառայությունների 4 միլիոնի, ներկայացուցչական ծառայությունների 15 միլիոնի, մեքենաների սարքավորման ընթացիկ նորոգման եւ պահպանման 1.5 միլիոն, տրանսպորտային նյութեր եւ տրանսպորտային նյութերի 3.6 միլիոն դրամ կրճատման մասով առարկություններ չունենք, ընդհանուր առմամբ 93.4 միլիոն դրամի չափով։ Իսկ այժմ կուզենայի անդրադառնալ նաև որակական ցուցանիշներին, որոնք դրված են եղել բյուջեի հայտի հիմքում։ Ասեմ, որ յուրաքանչյուր ծրագրի մասով բազմաթիվ որակական ցուցանիշներ են դրված եղել, որոնք իհարկե պայմանավորված են թե ազգային ժողովի աշխատանքից, թե ազգային ժողովի աշխատակազմի աշխատանքից։ Կուզենայի առանձնացնել մի քանի նոր որակական ցուցանիշներ, օրինակ աշխատակիցների վերապատրաստման դասընթացների հավաստագիր ստանալը 100%-անոց եղել է որակական ցուցանիշ։ Մենք նաև որոշում ենք կայացրել ստուգում իրականացնել
ուսուցումից հետո եւ 80%-ի շեմը մեր կողմից 80%-ից ավել գնահատական ստանալու շեմը բարձրացնենք նորից 100%։ Այսինքն առնվազն երկրորդ անգամ ստուգվելու են նրանց գիտելիքները աշխատակազմում։ Ուրեմն ասեմ, որ շատ կարևորում ենք հակահրդեհային եւ տեսադիտման սարքերի ապահովումը ազգային ժողովում եւ ամբողջապես նախատեսում ենք հաջորդ տարի թարմացնել այս համակարգերը։ Ասեմ, որ մենք ներկայումս երկու մեծ ծրագիր ենք իրականացնում, մեկը Կորեայի Կոիկա կազմակերպության հետ, որը ամբողջապես ֆինանսավորում է մեր երկու դահլիճների կոնֆերենց համակարգը մոտ $320,000 չափով եւ USAID-ի հետ փորձագիտական վերլուծական կենտրոնի ստեղծումը ամբողջապես տեխնիկական տեխնոլոգիական հագեցվածությամբ նույնպես ֆինանսավորում է։ Այսինքն մենք որակական ցուցանիշ ենք դրել նաեւ համապատասխան ապահովման համար թե փորձագիտական ոլորտի թե նիստերի նստաշրջանների։ Շատ կարևորում ենք նաև տեխնիկական հագեցվածությունը աշխատակազմի եւ պատգամավորների, այս առումով տեխնիկական բարելավում ենք նախատեսում համակարգիչների եւ սարքավորումների 27%-ից մենք որոշակի չափանիշներով գնահատել ենք մեր ունեցած այսօրվա տեխնիկական հագեցվածությունը 27%-ից նախատեսում ենք այս միջոցներով դարձնել 41.9%, ինչպես նաև աշխատակազմի գույքի բարելավում 33-ից 36%։ Ինչպես արդեն նշեցի, որ նաև շատ կարևորում ենք աշխատանքները վերանորոգման, կապիտալ վերանորոգման, ասեցի, որ մալուխների ամբողջապես հին մասնաշենքում ամբողջապես փոխարինելու աշխատանքներ ենք նախատեսում, նաև նախագծանախահաշվային աշխատանքներ ենք արդեն իրականացել եւ նախատեսում ենք այդ աշխատանքները նույնպես իրականացնել, դա ջեռուցման համակարգի նորացումն է։ Եթե հնարավոր ամփոփել է արդեն։ Լավ, ջեռուցման համակարգի նորացումն է, ավտոտնտեսության շենքի վերանորոգումն է, մի քանի նմանատիպ էլի վերանորոգման աշխատանքներ։ Շնորհակալություն։